Գրիշներին պահելը դա էր անդակություն։ Բժիշկը ոչ քաղաքական գործի չէ, ոչ էլ դիվանագետ, եւ գլխավոր թոքաբանը ստեղծված վիճակը հենց բժշկական լեզվով էլ բնութագրում է, այնինչի մա տեղի է ունենում ալերգիա է։ Allos ergon, այլ գործողություն, այլ գործ։ Ալերգիան հիվանդություն չէ, երկար տևել չի կարող, շարունակում է Անդրանիկ Ոսկանյանը։ Առաջանում է, երբ գրգռիչներ կան արտաքին աշխարհից կամ ներսից, եւ օրգանիզմը պատասխան ռեակցիա է ունենում։ Թունավոր բան գերար լուծես ընկնում, դա ոչ մի ալերգիա։ Եվ դրանք հիվանդություն եւ դրան բուժել պետք է հերացնել այն գրգռիչները, որոնք որ պատճառ են ալերգիայի։ Այո, լինում է ալերգիկ շոկ եւ մարդը մահանում է։ Ալերգիկ շոկից խուսափելու համար բժիշկը խորհուրդ է տալիս գիտակցելու կանգ առնել։ Անդրանիկ Ոսկանյանը պարզ հարց է տալիս. Եթե հիմա այստեղ մեկը սրտի կաթված ունենա, ինքը բժիշկը կարող է այստեղ օգնել առանց սարքավորումների։ Եթե գա այդ դղաների մեջ վիրավոր, ապա դրան պետք է դեղափոխել հիվանդանոց համապատասխան բաժանմունք եւ բուժել։ Ոչ թե բժիշկին գալ, որ բժիշկը նայի եւ ասի՝ «Ոայ բալիգս, ինչ է եղել քեզ»։ Ախտորոշումը տալուց հետո բժիշկը բուժում է նշանակում կոչով դիմում զինյալ խմբին, մարդկային մոտեցում ցուցաբերել, թույլ տալ վիրավորները բուժօգնություն ստանան ճիշտ ճանապարհով։ Շաքե Ղազարյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։